Այսօր ես ու ընկերս վերածվելու ենք իսկական ալկաշների։ Մենք այնքան ենք խմել, որ նույնիսկ ուղիղ կանգնել չենք կարողանում, բայց մեր նպատակն է իրար քաշ տալով, բռնելով ու փրկելով անվտանգ հասնել տուն։ Մեր դիմաց խենթ արգելքներ են ու շատ դժվար մարտահրավերներ։ Կկարողանանք արդյոք հասնել մեր տուն, թե կընկնենք առաջին իսկ փոսը։ Նայեք մինչև վերջ ու կիմանաք։ Գնացինք։ Դե ինչ, մենք արդեն հայտնվեցինք խաղի մեջ եւ այո, Արման ջան, այսօր երկուսս դառնալու ենք ալկաշներ։ Ինչ կասես այդ թեմայով։ Բարևներ, հիշեցնեմ, որ երեխաներին ալկոհол չի կարելի խմել։ Այո, այո, Արմանը ճիշտ է ասում։ 18-ը չլրացած մարդկանց երբեք չի կարելի նման ըմպելիքներ։ Այ օրինակ, ես ու Արմանը երբեք նման նյութեր չենք փորձել։ Սա զուտ խաղ է, խաղալու ենք, կատակելու ենք։ Դե Արման ջան, արի սկսենք, ես անամբեր եմ, քանի որ այսօր երկու ալկաշներով պետք է ընկնենք ճանապարհ։ Գնացինք։ Արման, պատրաստ ես, էս մենք ենք։ Так, ոնց ենք քայլում։ 1, 2, արա, ցխկվանք։ Արա, տակը գրում ա քանի անգամ ենք ընկել։ Դու ոնց ես քայլում։ Գնացինք, լբնի, ոյ։ Օրեսի չեմ որ։ Այս սենց քեզ։ Էս շիշը տենում ես։ Տենում ես շիշը։ Այ տենց քեզ։ Սպասի ասեմ։ Ցելա գետին քաշում ա ժոր։ Արա, դեմքը։ Վայ, չեմ դեմքս։ Արա, բթո, արա, ի, թո։ Էն ով ա, վայ, ոստիկան ձյաձ, բարև ձեզ, ոստիկան ձյաձ։ Չամուր աֆերիստին։ Ես մա լավ ձև ասեմ, քայլել։ Չեմ կարում։ Ես կնստեմ, ձեռնես բան կանեմ, սենց Արմանը մեզ կքաշի։ Օպա, էսի կարանք մեր շորեր հագցնենք։ Բախի ես չեմ կարում մտնեմ, էս ինչ անարդար ա։ Ուրո, ես եմ մտա, գնացինք, ուրեմն, ուրո, ի, չհասկացա, ժողովուրդ։ Արման, էս ինձ ես ուզում խաբես, էս դու խաղացել ես։ Բալի տեսեղ ելուշա։ Իսկ իմ շորերը ոնց է։ Գեղեցիկ 10-ից 10։ Օրո ֆուտբոլի դաշտ, ես գնում եմ սղարաններ, հա։ Բայց յոգում ես, որ խաղի իմաստն այն ա, որ մենք պետք է գնանք տուն, բայց մենք ինչ-որ եկել ենք ֆուտբոլի արենա։ Քանի անգամ ես ընկել։ 10։ Ես 30, շատ, շատ մոտիկ թվեր ա։ Էն ով ա անդե, ալկաշ, արա։ Ասի, ասի։ Ախպերս խիստ մի թավր, ով բան չի եղել։ Դեռ չգիտեմ ձեր մոտ ոնց, բայց ես տիկս։ Բաս, ես էս շիշը ֆեյկալում եմ, էս ոնց էինք ֆեյկալում։ Ուրյո, այկո թռո դեմդ։ Ինչ ով թռավ ընդե։ Որ են տղեն, կորավ։ Մի հատ խնդրում եմ, նայեք ընդեղ ինչքան փորձություն կա։ Էս աստիճանը ոնց ենք իջնելու։ Իսկ մենք ուղիղ չենք կարում էդը։ Էս չենք իջնելու, կարանք ուղիղ գցենք։ Քանի որ մեր 18 չի լիացել, երբեք ալկոհոլ չենք օգտագործել։ Так, ունենք 6925 տարբերակ։ Արի իմ հետևից, ես եմ տանում։ Աջով հելնենք, ձախի վրա կանգնենք։ Նայեք, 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 նայեք։ Տալիս եմ ճոկ։ Ի, փախավ։ Լավ, էս ուտենք, տնենք, ինչ ասում։ Էս տուն կոր ուտես կարող ա թևես ստանաս։ Էս չի գլուխս մեծացավ։ Ես կմեծացա։ Մի վայրկյան, դու ոնց ես քայլում։ Գոնե դու քայլում ես ի վերջո, էս հավայի կտկտացնում է։ Նայ, աջ ու ձախ կլիկները որ կան։ Արագ-արագ սփում ես ու W-ն պահ։ Արա էս, արա գցես ջուր, արա էսի։ A few moments later. Է, Արման ջան, ես հոգնեցի։ Քանի այս ընթացքում դու ինձ քաշում ես, ես կուտեմ ապաչի նոր չորացը, որոնք 4 տեսակի են։ Բեկոնի համով, սոխ թթվասեր, պանրի համով, բարբիքյուի համով։ Այ հիմա իմ հավեսը տվել է բարբիքյու։ Ես կուզեի քո հետ լինեի ուտեի։ Դե արի, ում ես սպասում։ Լավ, լավ, Արման ջան, ես գնամ սա ուտեմ ու վերադառնամ։ Ախ, շատ համեղ էր։ Լավը վերջացի, բայց շատ կուզեի ես էլ քո հետ լինեի ուտեի։ Բայց ես այս վիդեոյից հետո գնամ կառնում։ Անպայման։ Ու ինձ էլ կասես քո կարծիքից, բայց անկեղծ նենց համով էր, վայ չուտողին։ Արմ, ախպերական հետս հելի, էլի էս մոստը անցնենք, խնդրում եմ։ Ասեմ որ ես էի վերև ուզում քեզ ներքևից քաշեի անեի։ Ժորդ, ես արդեն ոնց հասկացա խաղալ եմ սովորել ու լրիվ կիբերսպորտսմեն մեկ գա։ Վայ, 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 քնգա։ Արա, W սխմել տեղը Q-ն էի սխմում։ Արա մոզգ ես դու ախպեր։ Խնդրում եմ, այս վիդեոյից սարքեք լավ էդիտներ, որ Արմանը հասկանա, որ ինքը կռուտո է։ Տես գիտ։ Կարեք գուշակեք, ես էս իմ սկինը որ սարքել եմ նման ամերիկացի բլոգերը։ Ուրիշ չորիր։ Քսա պարզվելու Արմանն է այս խաղը սարքե։ Խնդրում եմ, Արմ, արի, նայ քո համար ինչ արագ եմ անցնում։ Եկեք ժողովուրդ, ստեղից ավարտենք ու երկրորդ մասում կշարունակենք։ Հուսով եմ ստացվեց ծիծաղալի ու հետաքրքիր տեսանյութ։ Արման ջան, գոհ ես։ Շատ, ես գնացինք։ Գցվա։ Դրեք լայքերը, բաժանորդագրվեք, կհանդիպենք հաջորդ տեսանյութում։ Եթե լինեք ակտիվ, կշարունակենք այս խաղը։ Իսկ այսօր ձեզ հետ էին Արմանն ու Նարեկը, նույն ինքը ալկաշները։ Հիշեցնեմ, ալկոհոլ չի կարելի 18-ը չլրացած մարդկանց։ Շնորհակալ եմ, որ տեսանյութը դիտեցիր մինչև վերջ։ Հուսով եմ քեզ համար հետաքրքիր էր։ Հետաքրքիր էր, դե ուրեմն խորհուրդ եմ տալիս դիտել նաև այս տեսանյութը, որը սրա հետ շատ սեղմ կապ ունի։ Ընդամենը մեկ անգամ սեղմիր վրան և կսկսես դիտել։ Մեր մեջ ասած շատ հետաքրքիր է։ Դե սպասում եմ, սեղմի։